Մինչդեռ Նիկոլը, Ալենը ամեն օր խոսում են նրա մասին, որ հայերը ունեն տարածքներ, որոնք ադրբեջանական են, մենք հայերս որևէ անգամ լսել ենք, որ Ալիևը կամ Ադրբեջանի պետական ապարատի որևէ պաշտոնյա հայտարարի, որ Հայաստանը օրինակի համար 27,000 քառակուսի կիլոմետր է։ Մենք չենք լսել դրա մասին ու չենք էլ լսելու, որովհետև իրենք անընդհատ ասում են՝ մենք հաստատում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց երբևիցե չեն ասում, իսկ ինչն է իրանց համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ես կարող եմ ասել, դա մոտավորապես 10,000 կիլոմետր է։ Կրկին Ալեքսանդրապոլի համաձայնագրով։ Այսինքն մենք վերադարձել ենք 100 տարի առաջվա պատմության մեջ ենք մտել, եւ ցավոք սրտի հիմա մեզ ղեկավարում է մի անձ, ով պատրաստ է բոլորը կատարել հանուն իր փողի, հանուն իր պաշտոնի եւ հանուն իր այդ շատ փոքր խմբակի, որի անդամները ուղղակի դառել են այս երկրի թիվ 1 թալանչիները։